Բարի օր, հարգելի հետևորդներ, 24 News-ի նկարահանող անձնակազմը այս պահին գտնվում է Կոտայքի մարզի Աղվերան համայնքում։ Մենք տեղեկություն ստացանք, որ այսօր ադրբեջանական պատվիրակությունը, որը ժամանել էր Հայաստան, գտնվում է Աղվերանի Ապրիկոտ հյուրանոցային համալիրում։ Նշեմ, որ մենք այս պահին հնարավորություն չունենք բարձրանալու հենց հյուրանոցային համալիր։ Այս պահին, ինչպես ձեր կադրերում տեսնում եք, պետական պահպանության ծառայողները այստեղ ծառայություն են իրականացնում։ Ինչպես ավելի վաղ հայտնել էինք, ադրբեջանական պատվիրակությունը վայրէջք է կատարել Զվարթնոց միջազգային օդանավակայան, այդ մասին առաջինը հայտնեցին ադրբեջանական լրատվամիջոցները, այնուհետև Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հաստատեց, մասնավորապես ԱԳՆ խոսնակ Անի Բադալյանը 24 News-ի հետ զրույցում նշեց, որ Ադրբեջանի պատվիրակությունն է ժամանել Հայաստան, գլխավորությամբ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևի, բայց չնշեց որևէ այլ տեղեկատվություն, նշելով, որ կտրվի լրացուցիչ տեղեկատվություն, սակայն մինչ այս պահը մենք չունենք որևէ այլ նորություն, թե ինչ օրակարգով եւ ընդհանրապես այս պահին ինչ են քննարկում երկու երկրների ներկայացուցիչները։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ սրան զուգահեռաբար Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը վաղ առավոտից մարզային այցելությունների մեջ է եւ այս պահին գտնվում է Գեղարքունիքի մարզում։ Նաեւ նշեմ, որ հայտնի չէ, թե ընդհանրապես ով է դիմավորել Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևին եւ ուղեկցել Աղվերան։ Հարգելի հետևորդներ, նշեմ նաեւ, որ Շահին Մուստաֆաևը հանդիսանում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման եւ սահմանագծման հարցերով ադրբեջանական պատվիրակության ղեկավարը, իսկ հայկական կողմը գլխավորում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։